Ուժով ոչ մեկին չենք պահում Եվրասիական տնտեսական միության կազմում։ Միայն այս կազմակերպության անդամակցությունն է, որ թույլ է տալիս անդամ երկրներին գազը գնել է ժանգնով։ Բիշկեկում հայտարարել է Ռուսաստանի վարչապետ Դմիտրի Մեդվեդևը։ Ղրղստանում այսօր կայացած Եվրասիական տնտեսական միության վարչապետների հավաքին, որին մասնակցում է նաև Հայաստանի վարչապետ Կարեն Կարապետյանը, Մեդվեդևը մասնավորապես ասել է. Если бы некоторые страны, присутствующие здесь, не входили в состав нашего союза, или представим себе вышли из состава союза. Եթե որոշ երկրներ, որ այստեղ ներկա են, չանդամակցեին մեր միությանը կամ ենթադրենք դուրս գային մեր միությունից, այդ երկրները գազ կգնային եվրոպական գներով $200 1000 խորանարդ մետրի համար։ Ահա եւ վերջ։ Եվ պետք չէ այստեղ ինչ որ բաներ ապացուցել, հաշվարկներ անել։ Ամեն ինչ շատ ավելի թանկ կլիներ։ Или тормозят нашу интеграцию. Ռուսաստանի վարչապետը ասել է նաև, որ այս մասին պետք է հիշել ԵՏՄ ինտեգրումը խոչընդոտող եւ բոյկոտող որոշումներ կայացնելիս։ Здесь насильно никто никого не держит. Մեդվեդևի այս կոշտ հայտարարության հասցեատերը Բելարուսն էր, որն այսօր լուրջ տարաձայնություններ ունի Ռուսաստանի հետ հենց գազի և տարանցման գների շուրջ։ Հիշեցնեմ, անցած շաբաթ Եվրանյուսին տված հարցազրույցում Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանը, պատասխանելով հարցին, արդյոք Հայաստանը 2013-ին տապալեց Եվրամիության հետ ասոցիացիան համաձայնագրի ստորագրումը, որպեսզի գոհացնի իր մեծ դաշնակից Ռուսաստանին, ասել էր. Ռուսական կողմը մեզ երբեք չի ասել՝ մի գնացեք ստորագրեք, ռուսական կողմն ասել է, եթե պետք է ստորագրեք, գրեք, եթե Եվրասիական տնտեսական միության անդամ չպետք է լինեք, ապա պարտավոր պետք է լինեք, օրինակ, էներգակիրները գնել միջազգային գներով։ Հավելեմ, որ ԵՏՄ անդամ Հայաստանի բնակչության համար ռուսական գազի գինն արժե $284.8, իսկ խոշոր սպառողների $242.1. Հայաստանը սահմանին ռուսական գազը գնում է $150. Բելարուսի հիմնական տարաձայնությունները Ռուսաստանի հետ այն պատճառով են, որ հունվարի 1-ից Գազպրոմը գազի գինը դարձրել է $141. Ավելեմ, որ Բիշկեկում կայացած ԵՏՄ վարչապետների հավաքի շրջանակներում Հայաստանի վարչապետը առանձնազրույց է ունեցել ռուսաստանցի պաշտոնակցի հետ։ Հայաստանի կառավարության տարածած հաղորդագրության համաձայն կողմերն անդրադարձել են հայ-ռուսական ներդրումային հիմնադրամի ստեղծմանը, Մեղրու ազատ տնտեսական գոտում ռուսական ընկերությունների ներգրավմանը, գյուղատնտեսական նշանակության տեխնիկայի մատակարարման հարցերին։